Ես չեմ ամուսնալուծվում, որովհետև ուզում եմ երեխաս հայր ունենա։ Շատ եմ լսում այս մեկնաբանությունը, բացատրությունը կանանց կողմից։ Եկեք միասին հասկանանք, ինչն է երեխայի հոգեկանի համար ավելի անբարենպաստ։ Այն, որ ինքը ապրում է մի ընտանիքում, որտեղ երկու ծնողներն էլ ներկա են, բայց նա ականատես է լինում բռնության տեսարանների, որտեղ օրինակ հայրը անընդմեջ ծեծում է մայրիկին, նա տեսնում է հայր, ով ամբողջ օրը խմիչքի ընկերակցությամբ է անցկացնում իր ժամանակը, նա տեսնում է հայր, ով օրվա մեջ ունի իր հատուկ ռիտուալները, հատուկ պլան ծխելու, եւ երբ որ ժամը գալիս է, որ նա չի ծխել, սկսում է ամեն պատահած մանր-մունր հարցերի համար տան մեջ սկանդալ սարքել։ Ի՞նչն է երեխայի համար ավելի վնասակար՝ տեսնել այդպիսի ընտանիք, թե ունենալ ամուսնալուծված ծնողներ, չունենալ հոր ներկայություն իր կյանքում, բայց ապրել ավելի խաղաղ, բարենպաստ պայմաններում։ Ես առաջարկում եմ, որ այս հարցի շուրջ քննարկում ունենանք։ Եկեք հասկանանք, ինչը երեխայի հոգեկանի համար կարող է ավելի վնասակար լինել։ Ամուսնալուծության փաստը, թե ընտանիքի մեջ անբարենպաստ միջավայրի առկայությունը։